Ողջույն սիրելի հետևորդներ, ձեզ ողջունում է Bon Vivant հաղորդաշարը։ Մենք հյուրընկալվել ենք Ասադոր ռեստորան, որտեղ բարձրակարգ մթերքները դառնում են գլուխգործոցներ։ Այսօր մեզ հետ այստեղ է մարդ, որը կարողանում է անգամ ամենաչոր լուրը հայտնել գեղեցիկ համեմատած և յուրահատուկ։ Մարդ, ով հաղորդավար է, բլոգեր, հանրային դեմք, և նրա հետ այսօր կբացահայտենք համայն նրբերանգները ոչ միայն լրատվության, այլ նաև համեղ սնվելու։ Մի խոսքով, այսօր այստեղ է Անի Զաքարյանը։ Ողջույն Անի։ Ողջույն Սուսաննա ջան։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի, շնորհակալ եմ, շատ լավ ներկայացրեցիր, բայց մի շատ կարևոր նկատ առում։ Ես ինձ բլոգեր չեմ համարում և միշտ հայտարարում եմ դրա մասին, որովհետև այն աշխատանքը, որը կատարում եմ համացանցում, Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում և այլուր, բլոգերություն չէ ըստ իս, այլ պարզապես ցանկություն հանրությանը տալու այն ինֆորմացիան, որին ես եմ տիրապետում մասամբ գուցե, որովհետև ընթացիկ ես նաև սովորում եմ։ Դրա մասին դեռ կխոսենք։ Այո, Անի, միանգամից դրանից հա խոսենք, որովհետև քեզ բոլորը գիտեն որպես, չգիտեմ, արդեն բանասեր։ Ես բանասեր չեմ, սկսենք այդտեղից, ես լեզվաբան չեմ, մասնագիտությամբ, առաջին մասնագիտությամբ ֆինանսիստ եմ, որին այս պահին բացարձակ չեմ տիրապետում, երկրորդ հովտատերական ինստիտուտն եմ սովորել ավարտել լրագրող հաղորդավարական բաժնում, ներողություն, դերասան հաղորդավարական բաժնում, արդեն այնքան են ինձ լրագրող անվանել, ես էլ արդեն ինքնաբուխ ինձ համարում եմ լրագրող։ Հիմա իրավագիտություն եմ ուսումնասիրում, հետագայում նաև պլաններ կան հոգեբանություն ուսումնասիրելու, տեսնենք ինչպես կստացվի։ Ինչն է ինձ մղել սկսելու այս պրոցեսը։ Ես շատ սիրում եմ հայոց լեզուն, դպրոցում սովորել եմ լավ հայոց լեզու և գրականություն, անգամ իմ ուսուցչուհին 9-10-րդ դասարաններում ինձ անընդհատ ստիպում էր, հրահրում, որպեսզի ես ընդունվեմ բանասիրական բաժին, սովորելու այնտեղ, ասում էր դու հրաշալի մասնագետ կդառնաս, այնքան էր ներշնչել, ես արդեն ամբողջությամբ պատրաստ էի գնալու այդ քայլին, բայց ինչ-ինչ հանգամանքների պատճառով ես այդպես էլ չընդունվեցի բանասիրական, այլ գնացի որպես ֆինանսաբանկային քոլեջ հիմնադրամի ուսանող, սովորելու որպես ֆինանսիստ։ Բայց ինչը հետո ինձ ավելի օգնեց, որպեսզի ես ընկղմվեմ այս պրոցեսի մեջ։ Թատերական ինստիտուտում ինձ դասավանդել են երկու հրաշալի դասախոսներ՝ Աննան Հեքեքյան, բեմական խոսքի ֆանտաստիկ փառահեղ ուսուցիչ է, և Նազենին Հովանիսյան, որը եղել է և Աննա Հեքեքյանի ուսանողը ժամանակին, և արդեն իմ ուսուցիչը, այսպես ասած, իմ դասախոսն է բեմական խոսքի։ Երկուստեք պատկերացնում եք ինձ ինչքան տեղեկություններ ինձ և իմ կուրսընկերներին, բնականաբար ինչքան տեղեկություններ պիտի տան, ինչքան խիտ տեղեկություն, ու այս ամբողջը ես սկսեցի քաշել սպունգի պես, նաև մարսել, հետո դա ինձնով անել, դա նաև արդեն գործածել իմ աշխատանքի մեջ, բայց հետաքրքիր զգացողություն ես ունեցա ինչ-որ ժամանակահատվածում, որ ես էգոիստաբար միայն ինձ եմ պահում այդ տեղեկությունը։ Ու մի օր գրառում կատարեցի, Facebook-ում գրեցի, ընկերներ, ոչ թե քաղաքականություն, այլ քաղաքականություն, ղ։ Այդտեղից սկսվեց այնքան բուրըն քննարկումներ, ինձ համար բացարձակ անսպասելի, և հետո ինձ արդեն որ շարունակաբար սկսեցի գրառումներն անել, ինձ սկսեցին տարբեր մարդիկ գրել, որ ինչու հոլովակներ չեք նկարում, չէ՞ որ ձեզ դեմքով գիտենք, ավելի շատ կդիտենք, ավելի հաճելիքով կդիտենք, բան, ես դե իհարկե կոմպլեքսավորվում էի շատ դրանից, կաշկանդվում, բայց ժամանակի ընթացքում երևի ես էլ պատրաստվեցի դրան, եկա դրան, հանգեցի ու սկսեցի նկարել հոլովակները, այդպես։ Բայց հիանալի տարբերակ է, չէ՞, և սովորում ես, և քո գիտելիքը արդեն կիսվում ես հասարակության հետ։ Ֆանտաստիկ։ Մինչ ես մի բառ կհայտարարեմ, այսինքն հարցի պատասխանը, նախորդ հարցի պատասխանը, երբ ես հոլովակում կնկարեմ, կտեղադրեմ, մինչև նկարահանումը ես տարբեր էտապներ եմ անցնում։ Նախ ունեմ մեծ թիմ, որի հետ բանասերներ, լեզվաբաններ են, որի հետ ես քննարկում եմ ունենում, իրենց հետ տարբեր բառարաններ ենք քանդում, բզբզում, գտնում բառերը, վերլուծում երկար-բարակ, որպեսզի հանկարծ սխալներ թույլ չտանք։ Հետո նաև ունեմ լեզվի կոմիտեում շատ լավ ընկերներ, ծանոթներ, ովքեր էլի ինձ սիրով օգնում են, օգտակար են լինում, իմ բոլոր հարցերին պատասխանում են, իսկ ես այնքան հարցեր եմ տալիս, տեղատարապ է ուղղակի լինում հարցերի, բայց ինչ արվում է հանրության համար է արվում, մեր բոլորի համար է արվում։ Ոնց ես մեր հաղորդման անվանմանը հա վերաբերվում, որովհետև Bon Vivant, ֆրանսերենից է գալիս, ահա, դու գիտես Bon Vivant-ը իրականում ոնց է բացվում, արի համել փորձենք համարժեք հայերենը գտնել։ Bon Vivant-ը անձնավորությունն է, որը կյանքից հաճույք է ստանում, հատկապես համեղ ուտեստների և խմիչքների այդ համտեսմամբ։ Ահա։ Հետաքրքիր է, ոնց կարող ենք բառացիորեն հայերեն համարժեք հայ։ Մեկ բառ կա։ Հա։
Կոչվում է համադամասեր, համեղ ուտել սիրող։ Շատ գեղեցիկ բառ է, ճիշտ է, հիմա շատերը կասեն, էլի երկար բառ, արդեն ձանձրացրիք, արդեն հոգնեցրիք, բայց ինչքան գեղեցիկ բառ է, համադամասեր, ֆանտաստիկ է ուղղակի, համեղ ուտել սիրող, այո։ Համադամասեր։ Ես էլ եմ համադամասերի դեպ։ Ես էլ։ Ես, շատ հարգանքներս։ Իսկ ծովամթերքի հանդեպ քո սերը կամ չսերը։ Ես միշտ չեմ կերել, ձուկ, բացարձակ չեմ կերել, ոչ մի տեսակի։ Փոքրուց դեռ միշտ ասել եմ, չեմ ուտում, չէ, ինձ դուր չի գալիս, ես հոտը տանել չէի կարողանում դեռ փոքրուց, չգիտեմ, գուցե ինչ որ մանկական տրավմայի հետ է կապված։ Հետո արդեն երբ մեծացա, այդ հասուն տարիքում դու երբ սկսում ես գիտակցաբար սա փորձել, նա փորձել, ասում ես դե լավ, սա էլ տեսնեմ ինչ է, սա էլ ճանաչեմ ինչ է, եւ այդպես է ստացվեց։ Ու հիմա ես ուտում եմ, հա, ուտում եմ ամեն ինչ։ Ու դա շատ լավ է, գիտեք, իրականում այդպես էլ պետք է լինի։ Այ, համ դուքով եմ խոսում, համ դույով եմ խոսում ընթացիկ։ Գիտես, Սուսաննա ջան, այդպես էլ պետք է լինի։ Ես ուզում եմ ասադորի առանձնահատկությունից մեկան գծել։ Այստեղ աշխարի մոլորակի, հա, տարբեր անկյուններից ամենաթարմ եւ ներփահամ միսն է ներմուծվում։ Ահա։ Եվ օվկիանոսի խորքերից բերվում է լավագույն ծովամթերքը, բայց թարմ վիճակում։ Ահա։ Չեն սառեցնում, նոր բերում։ Այո, ասադորում սնվելը նման է ճանապարհորդության առանց տեղի չարժվելու։ Ահա։ Այո։ Շատ լավ էր արտահայտությունը։ Ճանապարհորդություն առանց տեղի չարժվելու։ Այո, եւ արի հասկանանք, թե այսօր ինչ ենք մենք ուտելու։ Արի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այսօր ինչ ենք համ տեսելու։ Այսօր մեր շեֆ Կարարի կողմից հատուկ ուտեստ ենք պատրաստել, նախ ուտեստը կլինի հետևյալով, սաղմոնի թարթար բազուկի կարպաչոյի վրա։ Եվ նաև նշեմ, որ մեր սաղմոնը նոր վեգական է եւ թարմ է, այսինքն ոչ սառեցված, եւ դուք արդեն եւ իտալիական ռեստորանի հիմնականում ծովամթերքը թարմ է, քանի որ մեր հյուրը ալկոհոլ չի օգտագործում, մենք այսպես ասած այլ տարբերակով ձեզ առաջարկում մեր պատրաստած կիտրոնադը, չեն ապկատակի մանում, կիտրոնի լիմոնադը, հիմա կբերենք, կփորձեք, նաև ասեմ, որ մեր բարմենները հենց այստեղ են պատրաստում, հուսով կհավանեք։ Շատ բարի, դիանովեր սպասում ենք։ Շատ նրպան նկատեք համ։ Բարև ձեզ։ Բարև։ Բույրը շատ լավն է։ Կենաց։ Չհոջելի թթուի է։ Հարտակարգ։ Հյութը շատ համեղ է, արդեն իսկ գնահատում ենք, տեսնենք ուտեստները ինչպիսին են լինելու։ Սմաց ենք։ Մինչ մեր ուտեստը մոտեցնեն, մի հետաքրքիր հարց իմ մոտ ծագեց։ Դու երբ ներկայացնում էիր, հա, քո մասնագիտական այդ ուղղվածությունը շատ բազմազան էր։ Ինչով է դա պայմանավորված։ Սկզբում, երբ գնացի ֆինանսաբանկային քոլեջ հիմնադրամ սովորելու որպես ֆինանսիստ, պապայիս ընտրությունն էր։ Հետո, երբ Թատերական ինստիտուտ ընդունվեցի, դա իմ ընտրությունն էր։ Հաջորդիվ արդեն, երբ որոշեցի իրավագիտություն ուսումնասիրել, դա այն լրացումն էր իմ հաղորդավարական մասնագիտությանը, որը անհրաժեշտություն էր արդեն դարձել։ Իսկ հոգեբանությունը ինչի համար է սա։ Հոգեբանությունը 21-րդ դարում անհրաժեշտություն է եւս, որովհետեւ ինչքան շատ ճանաչես ինքդ քեզ, ինչքան շատ ճանաչես մարդ Արարածին առհասարակ, դա միայն հոգուդ քեզ է լինելու, իհարկե նաև հոգուդ հանրության իմ պարագայում մասնավորապես, որովհետև իմ աշխատանքը հանրության հետ գնալով շատ ավելի ծավալուն է դառնում։ Երեխայի դասյարակության հարցում քեզ։ Նաև, ահա, իհարկե։ Դա էլ շատ օգնում է, այո։ Դեռ մինչև Դանիելիս ծնվելը ես շատ կարթում էի հոգեբանություն, մասնավորապես մանկական հոգեբանություն, որպեսզի հասկանամ, որտեղից է սկսվում, ինչպես պիտի անեմ, ինչու անեմ, ինչը չանեմ, դա շատ կարևոր է։ Ու ես ուրախ եմ, որ այդ ժամանակ ֆայմեցի, այսպես ասած, հասկացա, տրամաբանեցի, գիտակցեցի, որ ինձ այդ գիտելիքը անհրաժեշտ է մինչև Դանիելիս ծնվելը, որպեսզի հետո կարողանամ հաղթահարել։ Վստահ էի, որ շատ փորձություններ են հանդիպելու դաստիարակությունը կազմակերպելու ընթացքում, ու փառք Աստծո, ես համենայն դեպս Դանիելս արդեն 7 տարեկան է, ես կարծես թե գոհ եմ իմ արածի արդյունքից։ Մենք քեզ հաջողություն ենք մաղթում ցանկացած կոորդինացիան մեջ, եւ ինձ հուշում են, որ արդեն ուտեստը պատրաստ է։ Դե, սկսեցինք։ Բերեք։ Thank you.
Շնորհակալություն անչափ։ Ես բյուրասիրեմ։ Ես պետք է խոստովանություն անեմ։ Ես առհասարակ ծովամթերքի սիրահար չեմ։ Ահա։ Երբևիցե չեմ փորձել թարմձուկ եւ հիմա առաջին անգամ կփորձեմ։ Սա նախադեպ է մի խոսքով լինելու։ Այո։ Աննախադեպ պրեմիերա։ Ես տարօրինակություն ունեմ, ուտելիքներից անպայման հոտ եմ քաշում, ինձ ներեցեք դրա համար։ Ես ավելի մեծ տարօրինակություն ունեմ։ Նույնիսկ լոգանքի գելը, հա, եթե հոտը գրավում ենք, ես պետք է փորձեմ։ Հասկանում համը։ Այո, այո, ես ավելի մեծ տարօրինակություն ունեմ։ Աստվածի։ Չէ, ես դրան չեմ ասել դեռ։ Լավ, տարօրինակությունները թողնում ենք մի կողմ, փորձում ենք։ Դեպս բույրը շատ լավն է։ Ինձ այստեղ խոշեցին, որ ցիտրուսային սոուս կա, հանձրուկ, բույրը մի հատ։ Զգամ նոր էլի։ Հա, լավ է, հա։ Այսպես ավելի ճիշտ էր։ Հա, զգացիր տարբերությունը։ Իդեպ ես կորոնավիրուսից հետո հոտերի հետ կապված խնդիրներ ունեմ, համերը այլ կերպ եմ զգում, հոտերը այլ կերպ եմ զգում, բայց միևնույնն է, պահանջում եմ հոտը քաշելու, հետո ուտելու։ Դու մեր երկրորդ հյուրն ես, որ այդ խնդիրը ունի այս հաղորդման շրջանակներում։ Այո։ Անկեղծ ասած, ես չէի սպասում ինձանից, որ կսիրեմ նախուտեստը։ Եթե մենք նախնական զրուցել էինք ունենում, հիշում ես, ասում էի, որ աստված ես, ոնց եմ ուտելու, բայց ոնց տեսնում եք, լավ եմ ուտում եմ, հաջողում ես պաստորը։ Շատ ժամանակ անի, լրատվությունը այն դաշտն է, որ պետք է օպերատիվ չէ լինել։ Կարող է ամեն ժամը վարկյանը վարկյանին նոր լուր գա, եւ դու պետք է անընդհատ պատրաստ ունես, որ պետք է նոր լուր հայտնես։ Հետաքրքիր է, դու տեսնում ես եւ լրատվության մեջ, եւ խոհանոցում նմանություն, որովհետեւ ամեն դեպքում խոհանոցում էլ չէ պետք է օպերատիվ կերպով վարվես ամեն ինչի հետ։ Հանրայինում եմ հատկապես սովորել այդ օպերատիվ լինելը, եւ դա տեղափոխվել է նաեւ իմ կյանք։ Հետո ես խոհանոցում իհարկե շատ չեմ լինում, ժամանակի բերումով շատ սուղ է իմ ժամանակը, ես միաժամանակ տարբեր նախագծերում եմ, տարբեր գործեր եմ անում, աշխատանքներ, բայց խոհանոցում, եթե օրինակ որևէ բան ջերուցիչում միացրել եք եւ ռոպեն անգամ անցնում է, հնարավոր է փչանա, չէ՞, այդ ուտեստը։ Նույնքեր եւ լուրերում է։ Շատ լավ համեմատություններ եմ, որ ճիշտ նկատառում եք։ Խոսքի մշակում երբ որ անցել եք, շուտ ասելու կա ասել եք, զաթուցիչը ջերուցիչը։ Ասացի ու հիշեցի, այո։ Ես հիշեցի իմ դասերը։ Դե ես անհատական պարապմունքներ էլ հիմա ունեմ, ինձ մոտ գալիս են դասերի բեմական խոսքի, դարձել եմ էլի արդեն երկար։ Հա։ Միշտ այդ շարքում շուտ ասելուկների դա պարտադիր դնում եմ, որովհետև բարթագույն շուտ ասելուկներից մեկն է։ Բաղաձայնների համադրությունը այդտեղ շատ խճճող է, ու մեր ապարատը իրականում պատրաստ չէ այդպիսի համադրությունները արագ արտասանելու։ Ինչն է գաղտնիքը։ Շուտ ասելուկը սովորելիս շատ կարևոր է դանդաղ արտասանելով սկսել։ Շատ դանդաղ, հստակ բաղաձայներով ու ձայնավորներով, այսպես տեղավորելով ամեն տառը քո ապարատի մեջ, ապարատը մեր այս մկանային համակարգն է, ոսկրային համակարգը, լեզուն, ատամնաշարը, շրթունքները, հա։ Այս ամբողջը պետք է տեղավորես այդ ապարատի մեջ, հետո սկսես արագացնել տեմպը։ Միայն այդ դեպքում է հնարավոր արագ տեմպով ասել զարթուցիչը ջերուցիչից հեռուդի։ Տեսեք, ես էլ հիմա դանդաղ եմ ասում, բայց դու հրաշալի ապարատ ունես իդեպ, ու խոսքի բացարձակ որևէ թերություն չկա, այնպես որ դու այդ տեսանկյունից իդեալական ես, եւ բնությունն է քեզ այդպես օժտել, եւ վստահ եմ, որ դու աշխատել ես նաեւ քեզ վրա։ Իրականում շատ աշխատել եմ, այո, 8 տարեկանից։ Շատ կարևոր է իդեպ դա, որովհետև հիմքը հենց փոքր տարիքից է լինում։ Ես հիշում եմ դեռ փոքր տարիքում, երևի 7-8 տարեկան էլի, մեր բակում միշտ հանդեսներ էի կազմակերպում, ու միշտ ասում էի, ես եմ հաղորդավարը։ Ահա։ Տեքստ էի գրում, համերգ էի կազմակերպում, բապակ երեխեքին հավաքում էի, դու սակը երգես, դու սակ արտասանես, ես էլ կհայտարարեմ։ Շատ լավ բան է։ Ընթացքում խնդրում եմ նաև սնվիր, որովհետև ես մեկ-մեկ խոսեցնում եմ, դու խոսում ես, ես ուտում եմ, ինձ լավ չեմ զգում դեպքում։ Իմ տղան շատ է սիրում բազուկ, ես իհարկե առանց աղի եմ պատրաստում։ Բայց բազուկը շատ օգտակար է, չէ՞, վիտամիններով հարուստ։ Ես եփում եմ ու ինքը էլ պարզապես ուտում է մրգի փոխարեն։ Ինձ համար համադրությունը
նորից կրկնում եմ, ֆանտաստիկ էր։ Հրաշալի ուղղակի։ Ինչ գնահատական կտաս։ Ասեմ, ինձ համար սա հետաքրքիր փորձ էր, որովհետև ես ռուկոլա շատ սիրելով հանդերձ, ամեն դեպքում թարմ ձկան հետ երբևէ չէի փորձել։ Մասնավորապես այս թանձրուկը ու հետը ինչ-որ փոքրիկ համեմունքներ էլ կան շատ գեղեցիկ արտաքինով։ Այո։ Համ հոտն էր լավը, համ համն էր լավը։ Եթե ժամանակ ունենամ, ես կարծում եմ սրանից կպատրաստեմ։ Վստահ եմ իմ բալիկին էլ դուր կգա, որովհետև ինքը համ սիրում է ձուկ, համ սիրում է բազուկ։ Եվ ինչպես էր հավանեցիք մեր կիտրոնադը։ Հրաշալի, ես շատ-շատ հավանեցի անկեղծ ու բաղադրություն խնդրում։ Ափսոս, գաղտնիք է, մեծ գաղտնիք, բայց մի քիչ կօգնենք, էլի կասենք ոնց ենք պատրաստում, մենք հենց տեղում ենք պատրաստում։ Ահա։ Քանի փոքրիկ ինֆորմացիա կփոխանցեմ։ Հուսադրող է ամեն դեպքում, շնորհակալություն։ Լավ։ Որպես հիմնական ուտեստ առաջարկում ենք ձեզ գրիլարված սիբաս։ Նշեմ, որ մենք ձուկը ներմուծում ենք Հունաստանից, այն թարմ է եւ համեված է միայն աղով։ Շատ լավ, շատ հետաքրքիր է։ Սպասենք։ Երբ եք բերում։ Դե սպասում ենք։ Ձկան հետ առաջարկում ենք խավար, ծնեբեկով, բրոկոլիով եւ տիտմիկով, որը համեված է պարմեզան պանրով։ Ահա։ Միասին կփորձեք արդեն, կհասկանաք։ Շնորհակալություն, որ ասացիք դդմիկ։ Ներսանակ։ Սկսվեց։ Շնորհակալություն։ Խնդրեմ, մեզ հուշեցին, որ սոյայի սոուսը վասաբիով։ Այսինքն կծու է լինել։ Կարող է կծու լինել, սա իսկապես հարց է առաջանում արդեն։ Լավ, ես քեզ հետ կլինեմ։ Եթե կծու է լինելու, թող երկուսից համար կծու լինի։ Ընկերովի մահը հարսանիք է։ Իհարկե։ Շատ համեղ է։ Արտակարգ։ Կծու չի։ Բոլորովին։ Շատ յուրահատուկ։ Այս մենք ամբողջությամբ կուտենք, նոր գնանք։ Ափսոս է, ոչ ենք թող։ Շատ համեղ է։ Հիսկապես շատ համեղ է։ Հիշում ես ասացին, որ միայն համեմել են աղով։ Ասա, որ ավելորդ կլիներ, եթե այլ համեմունքներ ավելացնեին։ Վստահաբար։ Միսը ինքը ձուկ է այս դեպքում, հա, շատ համեղ է հավանաբար։ Ու մի փոքր աղն էլ ամբողջությամբ այսպես տեղն է վերել։ Ես դդմիկ եմ փորձում, ես ինքան շատ եմ սիրում դդմիկ։ Ես շատ սիրում եմ առհասարակ համադրություններ անել, որովհետև միշտ նոր գաղափարներ, նոր համեր, նոր մտքեր է տալիս դա, խոհանոցում նոր համեր, իսկ կյանքում էլ այլ համադրությունների պարագայում նոր գաղափարներ են, չէ՞ ծնվում։ Իհարկե։ Եթե քո կյանքը ուտեստ լիներ, ահա, ի՞նչ մթերքներ կգնար ուտեստի մեջ եւ ի՞նչ։ Երևի ամեն ինչից մի քիչ, նույնիսկ վառած օրինակ կարտոֆիլ։ Հա, պարտադիր չի ամեն ինչ առողջ լինի, չէ՞, որովհետև այդպես չի եղել ու կատարյալ ոչինչ։ Սուշի շատ կլիներ։ Ես շատ եմ սիրում սուշի։ Զուտ նրա համար, որ սիրում ես։ Չէ։ Ես շատ սիրում եմ այդ կազմակերպվածությունը, իսկ կոկիկությունը։ Այո, կոկիկությունը։ Ավելի շատ այդ տեսանկյունից եմ ես պահին համեմատում ու հավանաբար այո, հենց սուշիի նման է կլիներ։ Սուշին, որ նայում ես արտաքինից, ինչպեսին է ռոլերը սուշին, հա, կոկիկ, մշակված, դասավորված, ամեն շերտը քսած, դասավորած, փաթաթած, կտրած, չէ՞։ Դու առօրյայում ես, հա, շատ մաքուր հայերենով ես խոսում։ Փորձում եմ ամենայն դեպքում ցուսանաջան։ Ընտանեկան միջավայրում, շրջապատում, ինչպես անդրադառնում մարդկանց վրա։ Ես շարունակում եմ խոսել մաքուր, փորձում եմ խոսել այդ մաքուր գրական հայերենով, բայց սկզբնական շրջանում շատ էի ընկնում մարդկանց բարերի հետևից, շատ հիվանդագին էր վերաբերմունքը, պատասխանատվությունը ծեր շատ մեծ, եւ նաեւ երևի իմ շուրջը այդ խոսքը լսելու ցանկությունն էր շատ մեծ, ինձ թվում էր ինձնից է կախված դա, ես կկարողանամ դա փոխել։ Եվ սկսվելու է դա իմ ընտանիքից, իմ հարազատներից, իմ ընկերներից։ Իհարկե մեծ աշխատանք եմ տարել այդ մասով, բայց ամեն դեպքում, գիտես, պետք չի պարտադրել։
ոչինչ, որևէ մեկին պետք չի պարտադրել։ Օրինակ իմ բալիկի հետ ես բացարձակ գրական եմ խոսում եւ ինքը բազանոշկա բառի փոխարեն հիմա գործածում է բոկոտիկ բառը եւ խոսում է էրո։ Բոկոտիկ։ Բոկոտիկ, այո, Սիլվա Կապուտիկյանի առաջարկած բառն է, բազանոշկայի հայերեն համարժեքն է դա, շնորհակալ եմ շատ։ Ինչքան գեղեցիկ բառ է, շատ քչերին հայտնի դեր։ Բաքու մի անգամ Դանիելը ասել էր բոկոտիկ բասանոշկայի փոխարեն, ընտանները երկար բարակ հարցակննել էին իր տարիքի երեխաների, հա, ինչու բոկոտիկ, ինչի՞ մենք չգիտենք դրա մասին, բան Դանիելն ասել դե մաման ասում, այդպես։ Հա, բայց տես ինքը տարածել է ամեն դեպքում, ինքը դարձել է այդ բառի տարածող։ Բայց ի տարբերություն առաջվա, հիմա ես արդեն չեմ շտկում մարդկանց, խոսելու ընթացքում, այ այս բառը ոնց կլիներ հայերեն, այ այս ու այդպես արդեն տես դա նաև հաճելի թեմա է դառնում քննարկման։ Գեղեցիկ խոսքը շատ կարևոր է արդեն դառնում, որովհետև դա տրամադրություն է ստեղծում, մթնոլորտ է ստեղծում, մտածելակերպ է թելադրում, ավելի լավ մտքեր է թելադրում, հասկանում ես, ինքը առանձնահատուկ միջավայր է բերում ու դա շատ կարևոր է։ Ես աշակերտների ուսանողների հետ հանդիպելիս ասում եմ, շատ կարևոր է ընդունել մի փաստ, որ հաջողելու համար պետք է խոսել գեղեցիկ հայերենով։ Գեղեցիկ հայերենը հաջողության լեզուն է, պետք է կարողանաս ուղղակի դա գործածել, իշահ քեզ, հոգուդ քեզ, ու հաստատ հաջողելու են, էլի։ Ալի, ես քեզ անընդհատ խոսեցնում եմ եւ դու չես հասցնում սնվել։ Չէ, ուտում եմ, այնքան համեղ է, դանդաղ եմ վայելում ուղղակի։ Այ ամեն ինչ ֆանտաստիկ կամեր էր անկեղծ պետք է լինի։ Իսկապես։ Արի այս պահի քո զբաղվածության մասին խոսենք։ Ինչ գործունեությամբ ես զբաղվում, ինչ նորություններ ունես։ Այս պահին մի քանի նախագծեր ունենք, նախ բարարանի մասին խոսեմ, մենք բարարան ենք պատրաստում։ Կզարմանայի, եսպես ասեմ, որ չպատրաստեիք։ Հա, շատ հրաշալի գաղափար է, ես շատ ոգևորված եմ դրանով, պատրաստվում ենք արդեն մոտ 4 ամիս է։ Ну ոչ թե բարարանին ենք պատրաստում, այլ բարարանն ենք պատրաստում։ Կարծում եմ սեպտեմբերի վերջ կլինի, անընդհատ հետաձգվում է ժամանակահատվածը հրատարակության, որովհետև ինչ-ինչ խնդիրներ են առաջ գալիս ու շատ բարդ աշխատանք է։ Իսկ սկզբանե երբ գաղափարը ծնվեց, ես կարծեցի 1 ամսում կավարտենք, բայց փաստորեն չեմ, թեև մեր նպատակը փոքր, շատ պրակտիկ առօրյական բարարան կազմելն է, այդուհանդերձ բավականին բարդ աշխատանք է, ու ես ուզում եմ, որ շատ մանրամասն, կոկիկ, ամեն իմաստով դասավորված ճիշտ հրաշալի բան ստանանք, փոքրիկ է լինելու բարարանը, գրպանի բարարան, մոտավորապես այսպեսի մի բան ենք ուզում ստանալ, բայց մեր բոլոր առօրյա գործածվող բարերն են լինելու, որ օրինակ երբ ինչ որ բան անհրաժեշտ է, հայերեն համարժեքները անգամ մտքներից ծայրով չի անցնում, որ մեզ պետք է։ Բացի դրանից ունենք նոր նախագիծ, հիմա չեմ ուզում փակագծերը ելի բացել, որպեսզի հետագայում ավելի հետաքրքիր լինի, համենայն դեպս սպասեք լիքը լավ նորությունների։ Մենք քեզ եթերում կտեսնենք փաստորեն։ Այո, անպայման։ Հիանալ, ֆանտաստիկ։ Երբևիցե դե հնարավորություն ունենայի հա ամբողջ պատմության մեջ ինչ-որ հայտնի մարդու հետ ճաշեիր, ու հետ կճաշեիր և ինչ կպատվիր էիր, կարծում եմ սուշի։ Հա, բայց այդպիսիք շատ են, ես շատ կուզեի Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջին նախագահի հետ հանդիպել։ Ինչու՞։ Շատ հարցեր ունեմ իրեն։ Շատ տարօրինակ է, գիտեմ իմ պատասխանը, բայց իրոք այդպես է։ Բայց եթե մի քիչ ավելի այսպես գաղափարային տեսանկյունից վեր բարձրանանք, ապա Աստծո։ Աստծո հետ ճաշեիր։ Հա, ինչու ոչ, ես անհնարին որևէ բան չեմ համարում անհնարին, ես կարծում եմ, որ եթե չհաշվենք այն, որ մարդը մահանալուց հետո անպայման Աստծուն հանդիպելու է, ես կարծում եմ, որ մենք օրվա ընթացքում էլ շատ պահերի հանդիպում ենք Աստծուն, պարզապես մենք դա չենք դիտակցում։ Շատ տարբերվող պատասխան է, ամեն դեպքում սուշին ուժի մեջ է, հա՞։ Հա, հաստատ, վստահ եմ Աստված էլ է սուշի սիրում։ Շատ հետաքրքիր է, ինչ չէի խոսելու։ Աստվածային ուտելիք է։ Ասեմ, նախ պիտի հարցնեի այս ամեն ինչը ստեղծելու գլխավոր գաղափարը որն է։ Ի վերջո, մարդուն ինչի է ստեղծել Աստված, ինչի համար ենք երկիր մոլորակի վրա ապրում, կա մի ընդհանուր գաղափար, հանուն որի
պիտի ապրենք, բայց որը չենք հասկանում գուցե։ Այս տեսակ լիքը հարցեր կան, որ ինձ մշտապես տանջում են ու ես չեմ կարողանում այդ հարցերի պատասխանները գտնել։ Հիմա ասեմ, ռեալիստական տեսանկյունից մեկ, բոլորս գիտենք, որ պիտի դնենք նպատակներ, ունենք երազանքներ, պիտի գնանք հասնենք այդ երազանքներին, ինչ գնով ուզում է լինել, իհարկե դա ոչ բոլորն են անում։ Բայց եւ այնպես շատերը գնում են դրան, մասնավորապես հիմա երիտասարդությունը, իմ շատ հանդիպումների ընթացքում ես միշտ այս հարցերը քննարկում եմ։ Ու գիտեմ, որ նպատակասլացությունը հիմա շատ կարևոր դերում է։ Ինձ շատ դա ուրախացնում է, բայց այդուհանդերձ արդյոք իսկապես, օրինակ, Maybach ունենալն է այս երկիր մոլորակ գալու առաքելությունը, որովհետև շատերի նպատակը լավ մեքենա վարելն է, օրինակ, կամ լավ բնակարան ունենալը, կամ ճանապարհորդելը։ Ես կարծում եմ, որ մենք այդ ամեն ինչից մի փոքր ավելի բարձր ենք, ինչ որ ավելի լուրջ գործի համար ենք եկել այս մոլորակ։ Բայց ես 37 տարեկան լինելով հանդերձ դեռ չեմ գտել այդ հարցի պատասխանը, թեև ամեն ինչ փորձում եմ անել ու այդ անելու ճանապարհին գալ այդ եզրահանգման, այդ պատասխանը գտնելու ես դեռ չի ստացվում։ Մի քիչ փիլիսոփայական ստացվեց, բայց ինչ անենք, հիմա էտա իրականությունը։ Ամեն դեպքում սոնվիչ։ Ես կերածուկ եմ։ Ինչ հասցրեցիր փորձել։ Ամեն ինչից կերա, շատ համեղ էր ամեն ինչ։ Ես դու, ես բրոկոլի չեմ գերել ու շատ սիրում եմ, ու բալիկս էլ շատ սիրում եմ, բայց ես էս փոքր կտորը կուտեմ, որովհետև արդեն կշտացա։ Հա, իսկապես։ Եվ արի, ի վերջո գնահատական տանք, հա, ամփոփ ենք։ Զուկը, մեր խավարտը ֆանտաստիկ համեղ։ Որը կարածնասնես եւ որ ուտեստի համար հետ կգաս ասալոր։ Թերևս բոլորի, որովհետև նախ բոլորի ինձ դուր եկան, բացի դրանից ես շատ սիրում եմ բրոկոլի, ծնեբեկ ու դդմիկ, այս ապսեն հատկապես առանձնահատուկ հաճելի էր։ Ձուկը պարզապես փառահեղ էր, ֆենոմենալ համեղ պատրաստված, առանձնահատուկ վերաբերմունքով զգացվում էր շատ, որովհետև ուտեստի համը երբ դու զգում ես, դու հասկանում ես հոգատարությամբ է պատրաստված, թե ոչ, թե պարզապես արագ մաքրել են գցել թավայի մեջ, չէ՞։ Շատ հաճելի էր։ Եվ նաև աղցանի, իհարկե, աղցանից հաստատ տանը փորձելու եմ, ինչպես արդեն նշեցի, որովհետև վստահ եմ Դանիելը սկուտի, իսկ դա ինձ համար ամենակարևոր մոտիվացնող հանգամանքն է սպարագայում։ Ահա, հիանալի է։ Անկեղծ, սա իմ համար բացահայտում էր։ Ես փաստորեն զուկ սիրում եմ թարմ վիճակում։ Ահա, փաստորեն։ Մենք սուշի ուտելու կգնանք ուրեմն իրար։ Այո, մենք սուշի։ Զուկը ֆանտաստիկ համեղ էր, հատկապես որ գիտեմ միայն աղեր ավելացրած, ոնց կարող էր նման համ լինել, նման համ ստեղծվել, չեմ հասկանում դեռ այս ապսեն իմ ֆավորիտ։ Ֆավորիտը սիրելի, համակրելի։ Իմ համակրելի, արի սիրելին շատ է օգտագործում, իմ համակրելի ապսեն ամեն դեպքում սա էր։ Մենք պետք է ի դեպ խմենք այսօր նախուտեստի հետ պրոսեկո, իսկ ձկան հետ ռոզե գինի, բայց Անին միայնակ թողեցին այսօր։ Ես ալկոհոլ չեմ օգտագործում, նորություն ունեմ։ Այո, մենք լիմոնաթով նորից մեր կենացը։ Շնորհակալություն, շատ հաճելի էր քեզ հետ զրուցել, կարելի անվերջ։ Շնորհակալություն, որ եկար ասադոր։ Ես եմ ձեզ շնորհակալ հրավերի համար։ Իհարկե այս կենացը վերջին կենացը չէր, որ մենք արեցինք, որովհետև ես քեզ համար բլից հարցեր ունեմ պատրաստած։ Ահա, չենք մտածում, շատ արագ ենք փորձում պատասխանել։ Փորձեմ։ Անի քո կյանքի սաունդթրեքը որ երգը կլիներ։ Ռախմանինովի Դաշնամուրային երկրորդ կոնցերտը։ Մասնագիտական ամենամեծ վախը։ Վախը։ Կարծում եմ այլևս չկան այդպիսի վախեր։ Որն է այն հարցը, որ միշտ ցանկացել ես տալ հարցազրույցի ժամանակ, բայց երբեք չես համարցակվել։ Ինչպես եք։ Այդտեղ քրքիր է շատ։ Եթե քո կյանքը լիներ ֆիլմ, ով կխաղար դերը, քո դերը, եւ ինչու։ Չէ, ես ֆիլմ չեմ ուզում իմ կյանքի մասին, առանց այդ էլ ֆիլմաշարի տեսքով հրամցված է հանրությանը։ Ֆիլմի կարիք չկա, իսեր Աստծո։ Համեստ։ Եթե Անին լիներ համեմունք, ինչ համեմունք կլիներ։ Օ, ես կծու էի հաստատ լինելու։ Հա, հաստատ կծու։ Մի քիչ էլ գուցե հետը քաղցրություն խառնած կծվակ քաղցր։ Ահա, եթե չներ քո այժմյան մասնագիտությունը, ապա ով կլիներ դու մասնագիտությամբ։ Ես հաստատ կլինեի իրավաբան։
հաստատ։ Մի բան, որ քչերը գիտեն քո մասին։ Չի մասի։ Լավն է սա։ Չի մասի։ Լավ։ Ինչն է այն բանը, որ դու գիտես հաստատ, բայց չես կարող ապացուցել։ Երևի սիրո գոյությունը։ Որովհետև ես վստահեցնում եմ, որ սեր գոյություն ունի, բայց դա ապացուցել, ախր դե այնքան դժվար բան է իրականում, ու ցավոք սրտի հիմա սերը մի տեսակ աղավաղվել է, մարդիկ մի քիչ ուրիշ կերպ են ընկալում սիրո գաղափարը, դրա համար երևի սերը ամեն դեպքում։ Իսկ եթե կարողանայիր փոխել մի բան աշխարհում, ինչը կլիներ եւ ինչու։ Բացարձակ խաղաղություն կտիրեր, եթե ես կարողանայի հնարավորություն ունենալ անել այն, ինչ ուզում էի աշխարհի մասշտաբով։ Որովհետև բոլորս իրականում հենց այդ խաղաղության կարիք ունենք բառիս ամենալայն իմաստով։ Եվ ցկտում ենք հենց դրան։ Եվ ցկտում ենք հենց դրան, որովհետև երջանկությունն էլ է խաղաղության մեջ կայանում։ Մի շատ կարևոր բան կա, չեմ հիշում, չինական թե ճապոնական արտահայտություն է, ես քեզ սիրում եմ, ի փոխարեն իրենք ասում են՝ դու իմ խաղաղությունն ես։ Հիանալի, այսքան էին դրից հարցերը։ Շատ Անի, եւս մեկ անգամ շնորհակալություն, որ ժամանակ գտար, եկար, ինձ հետ ճաշեցիր այստեղ, քո անկեղծ կարծիքը ասացիր, եւ մեր Bon Vivant հաղորդման, հա, անվանման համարժեք հայերեն բառը, համադամասեր բառը։ Անցայեցիր մեզ։ Լուսավորեցի, չէ՞։ Այո։ Շատ հաճելի շնորհակալություն։ Ուֆ, խնդրում եմ, ես մասերը չդնեք։ Հա, իհարկե։ Այս աթոռը սենց դնում գալիս է, ոչինչ։ Լավ։ Կարո՞ղ եմ քիչ արագ մոկար, էլի չեմ ձգ։ Քեզ եկա։ Ու երաշտությունը։ Հո։ Խեղճ տղա, խեղ։ Լա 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 լա։ Գնա։ Սա ի՞նչ։ Մեղուչի, բայց սա ժողովուրդ, չգիտեմ ինչ է։ Դինոզավր։ Այո։ Ահա, եղբայր ջան։ Նենա, նենա։ Ահա, դες դեմոնան եկավ նորից, տեսյում։ Սա մաժուկ չէ։ Մի վարքյան կարկանն է, սա գալիս է մոտը։ Ահա գնաց մտավ լողավազանի մեջ, ինձ թվում է։ Դե խեղտվեց։ Ոնց որ գնաց, խեղտվեց լուրջ։